Օրը կեսօր պայուսակս պատրաստել եմ վենտիլյատորը միացրած, ձեզ ասում եմ բարի կեսօր ջան, սիրելի հետևորդներ ջան, շոքահեյ, բայց թե դա ամառը շոքա, մի խոսքով ձմեռը ցուրտ, կարևորը այն աննորմալ շոքերից դեռ կհասցնենք ազատվել։ Ուրեմն այս տեսանյութը ուզում եմ արագացնել, բայց մի տեսակ չի ստացվում, որովհետև գործերս շատ խառն են, դե սկզբից Ալեքսին գրաֆիկ, հետո ինձ գրաֆիկ, հետո մի երկու կադրից դուրս էլ գործեր, հիմի այսօր դեռ երեկվանից մտմտում է, բայց այսօր արդեն իսկ հաստատ որոշել եմ այս շտատիվս վերցնելու եմ, դնեմ այն տոպրակի մեջ ու երևի թե արդեն կրահեցիք, որ սաներս էլ մոռացա, սաներս էլ եմ պարտադիր տանում ու երևի թե արդեն կրահեցիք, սիրելի հետևորդներ ջան, որ գնալու ենք պուլս մետ, առաջնային Ալեքսիս գործերն որ վերջացնում ենք, հետո արդեն իսկ զբաղվում իմ առողջությունով, որովհետև տարիների փորձս ցույց տվին, որ առողջություն այսքան բան չկա, որ կորցնում ես, էլ չես կարող հետ բերես, գոնե ես կիսատ պրատ մնացածը կարողանամ պահպանեմ։ Հիմա ասելու եք պուլս մետ ուր եմ գնում, ինչ եմ անում, վստահ եմ կասեք, որովհետև նոր հետևորդներ շատ ունեմ, վերջին պուլս մեդում նկարահանումը ինձ վերաբերվող արել եմ կարծեմ անցած ամռանը, եթե ես ճիշտ եմ հիշում, ուրեմն ուղիղ մի տարի առաջ, բայց այս վերջերն էլ եմ արել, էդ էլ մամայիս հետ կապված, դե գիտեք, մաման են որ լեզուս էլ չի գալիս ասեմ, բայց չասելու ձև էլ չկա, մաման կոնկրետ տառապում էր բարձր ճնշումով, 200 ու ավել, երբեմն ապարատը նույնիսկ չեր էլ չափում, համ ձեր հետ խոսամ, համ փորձեմ կոշիկ հագնեմ, կանանց պատրաստվեմ, մինչև Ալեքսս գա, մի կասեք պատրաստվեի նոր, բայց թե նորմալ մարդկանց, սաղն էլ կարան համ պատրաստվել, համել, մի խոսքով, ձևականությունների հետևից չեմ ընկնում էլի սիրելի հետևորդներ, ճիշտ է, էթիկայի կանոններ կա, որ պահանջում է իրան միշտ պահպանես, բայց պահեր էլ կա, որ սովորական մարդ ենք, սաղս էլ կարանք դամաշնիկը կոշիկով փոխենք ու հագնենք ու պատրաստվենք ու ճամփանգնենք ոնց ես։ Հիմա գնում եմ պուլս մետ, այսօր 6-րդ օրսա, եթե ես ճիշտ եմ հիշում, ամեն օրվա մուծումը 5000 դրամ, պարտադիր մուծում եմ պրոցեդուրայից հետո ու անցնում իմ ճանապարհ ընկնելու, ուրեմն տարիներ շարունակ սիրելի հետևորդներ, տառապել եմ ոտքերի ցավով, գիտեք, միշտ ասել եմ, էլ վարիկոզ եմ վիրահատել, էլ, իմ առաջի համար մեկ թշնամի, իմ քաշնամ, որը որ չի իգնում իջացնելը, չի իգնում, հոզորով չի, ուրեմն մեկ ասում են բարիատրիկ վիրահատություն, բայց թե դրա հետ վիրահատական շրջանն էլ ասում են բարդա խնամք պահանջողա, ես էլ որ ինձ խնամ են, իմ երեխինով խնամի, այդ ձևի բան էլ կա էլի, ինչև է, այս պահին ու երևի թե մեկ ընդմիշտ իմ ոտքերը որ ցավում է, միակ բուժումը լավ որ լիմֆով ստացնա, չգիտեմ, այսօր ուզում եմ բժշկուհուն
դրա մասին հարցրած ելնեմ լիմֆոստազի դիմաց, մենակ այդ լիմֆոդրենաժն է, ուրիշ բան հնարավոր չկա, ես տենց եմ մտածում, բայց այսօր էլ եմ ուզում հարցրած ելնեմ, որովհետև էլի հետևորդներ ունեմ, ում որ հետաքրքիր է, սիրելի հետևորդներ, երրորդ տարին կլինի, որ ես հաճախում եմ Պուլսմեդ, Անի Աբովյանի մոտ, հասցեն Նարսիսյան 12-9, կլինիկա է, որտեղ զբաղվում են ամեն ինչով բանից պարզվում է, ամեն լավ միջամտությունով էլ մարդիկ զբաղվում են, դե որ զբաղվում են, սիրելի հետևորդներ ջան, իմը լիմֆոդրենաժն է, որ ես արդեն ստանցել եմ, անցնում եմ ու տարին 2 անգամ գոնե պարտադիր է, եթե հնարավորություն լինի 3 անգամ ավելի լավ կլինի, բայց այդ հնարավորությունը չկա, ոչ ֆինանսական առումով, ոչ էլ, որովհետև ես այդ եմ ասում, ոչ էլ ժամանակի առումով, երևի թե ես կասեմ ավելի շատ ժամանակի առումով, որովհետև Ալեքսի թերապիաների պատճառով, ճիշտ է օրենքի տառով ու բառով, ըլնմա որ ձմռանը մենք բացակայում ենք դասից, բայց նենց չէ, իմ հաճույքի համար է դա օրենքի տառով, բառով, որ վերջը նյուանսներ կան, հո ես դա չեմ բարձրաձայնելու, ես գիտեմ իմ իրավունքները, իմ երեխինը առավել ևս։ Ու ստացվում է, եթե ես 3-րդ անգամ էլ լիմֆոդրենաժի գամ, այդ ժամանակ ոնց որ իմ երեխի ճակատագիրը կվնասեմ, անկապ տեղը դասից կբացակայի, իր համար անկապ, իմ համար պետքա կա։ Դրա համար լավ որ բավարարվում եմ 2 անգամով, սիրելի հետևորդներ, էլի Աստծուն փառք, որ կարողանամ այդ 2-ն էլ անեմ, էլի Աստծուն փառք, այս տարվա մեջ այս երկրորդն է, ուղղակի ըլնմա դեպքեր, որ մի քիչ էլ պետքա քեզ հետևես, կոպիտ ասած վրեդ վզվսաս, մեր լորվա բարբարով ասած, ես տենց չեմ անում այն ամենը, ինչը որ պետք է, այդ պահին տղամարդու գործ կլինի, կնգա գործ կլինի, ծանր ու թեթևի սենց բան չեմ անում, որ ասեմ, բայ ծանրա կվնասի, բայց այս, բայց այն, հիվանդությանը նպաստել է նաև հենց էդ էլ է, էլի, որ քեզ չվերաբերվող գործն ու ծանրությունը դու բարձրացնում ես ոնց ու օգնելով, որ կոնկրետ իմ դեպքում լիմֆոստազս ավելի խորանա, գիտակցում եմ, բայց անում եմ, հետաքրքիրը էդ է, ինչ անեմ, ուրիշ անող չունեմ, հլա որ։ Հիմա որոշեցի, որ ես նորից նկարահանեմ տեսանյութ, հարցերը շատ են, անձնական հարթակում էլ եմ շատ հարցեր ստանում, սենց էլ մտածում եմ, միգուցե ինձ օգնած կլինեմ էլի շատ մարդկանց, սիրելի հետևորդներ, այսօր նենց դարում ու ժամանակները մենք ապրում, որ մարդիկ տառապում են համ բարձր ճնշումով, համ էլ առավել ևս ոտքերի ցավով։ Հիմա մամային, որ բերեցի, որ նա համոզեցի հետա ինքն եկավ, զգաց, որ պետք է, իմ մաման, որ տառապում էր, լեզուս էլ չի վրա գալիս, որ ասեմ, բարձր ճնշումով, գիտեք քանի անգամ ա եղել, որ ապարատը չի չափել, բուժքույրը վախեցել է, էլի, որ իրան ասի ու ինձ առանձին ասենք գլխի է էլի գցել, որ Անահիտ ջան, սա լավ բան չի, սա հեռուտանից տեղից ինֆարկտի, ինսուլտի նախանշանն է, էլի, վերջը սենց բաներ, ամեն ձևով փորձում էի մամային համոզեմ, մինչև ինքը որոշեց, վեր կացավ եկավ ու այսօր երեք բժշկուհին դրենաժից հետո ասում Անահիտ ջան, ինչ կա, ոնց եք, ասում եմ լավ, հա, ասում եմ հա, ու սենց պահի տակ, արդեն մամայիս առողջության մասին մոռացել եմ, որովհետև Աստծուն փառք ունի պիոների ճնշում 120-80, սկզբից ինքը թուլանում էր, որովհետև դե իր օրգանիզմը դրան սովոր չէր, 200 ու ավել ճնշում ունեցողը 120-ի տակ հաստատ չի դիմանա։ Հիմա արդեն Աստծուն փառք,
Հիմա հերթը հասավ ինձ, ես ինչու եմ ասում, սիրելի հետևորդներ, որովհետև այդ տեսանյութը իմ, որ նկարահանել եմ մամային, ճնշման պրոբլեմով, ես այնքան եմ ուրախացել, քանի անձնական նամակներ եմ ստացել, օրինակ Տիկին Սոնան, օրինակ Ջուլիան Էլիկան, որ դիմել են բժշկուհուն, Տիկին Սոնան ասավ երկրորդ այցից ես արդեն փոփոխությունը զգացել եմ ու չեք պատկերացնի, շնորհակալ եմ ձեր վստահության համար, որ վստահում եք ինձ, իրոք Աստծու առաջ եմ ասում, շնորհակալ եմ, ես էլ այն տեսակ մարդ եմ, շատ տառապանքների միջով անցած մարդ եմ, երբևիցե ինձ թույլ չեմ տա ինչ-որ թե սուտ բաներ էնել եթերային ասեմ, որովհետև նախ վերև Աստված ու լսումա չէ մեր ցանկացածից խոսքը, գործը, ամեն ինչը, պլյուս դրան էլ ես էլ ծնող ունեմ, ես էլ երեխա ունեմ, ես էլ ապրել եմ ուզում, ինչի պիտի վատ սուտ բաներ խոսամ, թե մի ես ինչ մի բժշկուհուն կոպիտ ասած ռեկլամում եմ, ինչ շատ եք ասում, լավ է ռեկլամեցի, հավատացեք, բժշկուհին ռեկլամի կարիք չունի, այս շատ անգամներ եք ինձ գրել Անահիտ, բժշկուհին Արմենիայով խոսում է, բժշկուհին էս էջում, են էջում, Աստծուն փառք, ինքը այն ձևի գիտակից մարդ ա, որ կոպիտ ասած ռեկլամի կարիք չունի, ուղղակի սա իմ սրտի ցանկությունն է, որ այս ձևով էլ եմ ես ուզում իրան շնորհակալական խոսքս ասեմ, առանց ամաչելու, առանց այսպես մի կաթիլ սուտ խոսալու, որովհետև բոլորս էլ գիտենք սուտ խոսալն էլ է մեղք։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, իմ կյանքի շրջանում չի գալու այն պահը, որ ես ասեմ վերջ, էլ չեմ գնալու, ես բուժվել եմ, ոչ, ես գիտակցում եմ, հասկանում եմ, որ երանի չի հիվանդությունը բուժվի, ոչ, ցավոք սրտի, սա այն հիվանդությունն է, որը որ բուժում չունի, բայց գոնե լա կանխարգելում ունի, այսինքն այդ պրոցեդուրաները, եթե ստացվի կարողանամ նիհարեմ, հա, ընթացքը մի կիլո, 3 կիլո, 4 կիլո նիհարեմ, ես հետո նորից հետա գալիս, դրա մասին էլ ենք բժշկուհու հետ քննարկել, ասում ենք արտակարգ սննդաբան, հենց ես ինքս այն անգամ ասեց 8 կիլո մի ամսում նիհարել եմ ու գրագետ ձևով, բայց թե այսքան ծախսերի մեջ ես մի հատ էլ չեմ ուզում հլավոր առայժմ դիմեմ, միգուցե մի ուրիշ անգամ, այ հիմա համ գնալու եմ դրենաժի, համ գնալու եմ Ալեքսին կոշիկ պատվիրեմ, էդ էլ 1000 դրամ չի, 5-10 000 դրամ չի, շատ բարձր գին ունի, բայց իմ երեխից թանկ չի։ Իսկ սենց ես արդեն գոնե ելքը գտել եմ ու տարիներ կու անգամ պարտադիր գնում եմ լիմֆոդրենաժի, 10 կուրսի համար վճարում եմ 50 000 դրամ, օրը 5000 դրամ, նախկինում 7 ա եղել, իրանք զեղչել են, գումարած դրան մարդն ենքան մարդա, որ կապ չունի, ես եմ, դուք եք, մեկ ուրիշն ա, 2 հատ էլ նվեր ա տալիս, այնպես որ ունեք ոտքերի հոգնածություն, ուռճացություն, ծանրություն, ես իմ սեփական փորձից եմ ասում, եկեք երբեք չեք փոշմանելու, իրոք չեք փոշմանելու, այն դուռը բացում ես, այդ բացած դռնից այն կողմ ժպիտ, նորից ժպիտ, բարի հայացք, ճիշտ ասում եք, բլոգեր ես, էսա այնա, համամիտ եմ, բլոգեր եմ, ինձ մի քիչ ուրիշ մոտեցում կունենամ, ձեր հետ լրիվ համամիտ եմ, բայց ասենք նայում եմ, էլի, հեռախոսը կզանգի, աշխատակցուհին, ով գիտի, ինչ գիտի խոսափողի մյուս կողմում, ով ա, ինչ տիպի մարդ ա, սիրուն, հանգիստ, հանդարտ, ջանուղուր բանով պատասխանում բացատրում ա, բա էլ ոնց սենց մագնիսի պես քաշում ա, այդ հաստատությունը, որովհետև համ վերաբերմունքն ա լավը, համ կոպիտ ասած մաքրությունն ա տեղը, էլ չասեմ, թե բժշկուհուն ինչքան շատ եմ սիրում իրա մարդ տեսակը, իրա ոսկի տեսակը առանց ճակերտների, բժշկուհուն ճանաչում եմ 7-8 տարի առաջ, երբ որ ես վիրահատվում էի
երակներիս համար, մնացածը չեմ ուզում մանրամասնեմ, որովհետև համ դրա իրավունքը ունեմ, համ էլ չունեմ, այստեղ խոսում է էթիկայի կանոնը, որ պիտի պարտադիր այսենց պահած լինեմ։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, լիմֆոդրենաժը իր այդ ապարատը ես ընդունել եմ նաև ջերմուկում ապարատները տարբեր են, չափսերը տարբերակա, լիմֆոդրենաժի ապարատ, ուրիշ չգիտեմ ոնց են ասում, ինձ ներեք այդքան տեղը, հա, որ հագնում ես մինչև ծունկդ, կա, որ օրինակ բժշկուհու մոտինը ամբողջ մարմինդ կարա հագնի, փորդ, թևերդ և ոտքերդ։ Հենց խոսքից վրա բուժքույրը զանգեց լիմֆոդրենաժի, մարդը հարցնում է, ասում է գալու ես հաստատ քո ժամին, որովհետև երեք ասել էի, որ կոշիկի պահով կարող է էլի մի քիչ հետո առաջ ընկնենք, այ այդքան պունկտուալ շնորհքով իրանք աշխատում են, սիրելի հետևորդներ։ Պուլսմեդը այն հաստատությունն է, սա բնավ գովազդ չի, սա ես իմ կաշվի վրա, իմ մարմնի, իմ կաշվի վրա ինչ զգացել եմ, այդ դրանց մասին ես խոսում եմ։ Կհիշեք, որ ասում էի, ընկել եմ, ծունկս վնասել եմ, ցավում է, աստիճանները չէի կարում բարձրանամ, այս կողմ, այն կողմ, այն կողմ։ Էլի դիմել եմ իրանց, այսօր Աստծուն փառք, ծնկիս ցավը վերացել է։ Պուլսմեդը այն հաստատությունն է, որ շնորհակալ եմ, այն յուրահատուկ շնորհակալություն եմ հայտնում Անի Աբովյանին, ով իմ մամայեն սարսափելի ճնշումը իջացրեց 120-80-ի։ Պլյուս մամայես այն տեսել եք ինչքան ինքը նրբակազմ կին է, ուռչում էր մի այլ կարգի, էդ էլ ա վերացել, շնորհակալ եմ իրան, Աստված իրան երկարուձիգ տարիների կյանք տա։ Եվ այն հաստատությունն է, որտեղ որ ես հաճախում եմ 3 տարի, այնպես որ նորից եմ ասում, եկեք, եթե ունեք ոտքերի ցավ, չգիտեմ, ճնշման խնդիր, ողնաշարի խնդիր, ինչ խնդիր ունեք, դիմեք, վստահ եմ ասում, չեք փոշմանելու, իսկ հիմա արդեն իմ մոտ 2-ից 10 պակաս, տրանսպորտը 2-ին շարժվելու է, մի երկու վերջին տեղը բերելու գործողություն ունեմ, էդ էլ անեմ ու արդեն կհանդիպենք Պուլսմեդում, մի փոքր հարցազրույց կունենանք բժշկուհու հետ, միգուցե ձեզնից էլի որևիցե մեկին օգտակար կլինեմ, քանի որ ունեմ այնպիսի հետևորդներ, ովքեր ինձ տվել են հարցեր, ես այդ հարցերը չեմ մոռացել ու սիրով այսօր հարցնելու եմ բժշկուհուն, որ դուք էլ լսեք ու ես ինձ հանգիստ զգամ, որ կարողացել եմ մի բանով օգտակար լինեմ։ Դե ինչ ասեմ, գնացինք, կհանդիպենք Պուլսմեդում։ Իմը 6-րդն է, հա։ Ամինատել ամալյա կար, ամալյան պես ամալյան գրացա, մեկել ամալյան չի ստանում։ Հա, նայում եք, հա, վախ, օտրեք, որ էջս եք նայում, բոլորը, մի հատ խոմ, հա, նայտ Ալեքսը, ինձ սաղ տենց, արդեն տենց են ճանաչում, անայտ խոհանոց էլ ունեմ, բանից բացվեց իմ հետևորդուհու հետը, կողտի հետ բարկած, հա, ստեյցեք, հա, լավ տեղահով զով չէ, ապրեք, շնորհակալություն հետևելու համար ինչ ասեմ, մենք էլ հետևենք, եթե ժամանակ ունենան, պատվից չի գնել, հետևենք հետու վերեկոմենաչում Դուք աշխատե, որ քիչ սրբելու վաղ չունեք։ Դու աշխատի, դու մի հետևի, հա? Այս սեզոն ես չունեմ ժամանակ, բայց հա, ձմեռը ազատ ժամանակ սաղի սաղ։ Ժամանակը պարկ մենք հեռախոսը պարկ նայք,
Все, անջատվավ։ Հեռախոսը մեկ է դեմս, դրել ես թռում, մեկ ես գումես, տենքի դա թռում է։ Այսպես հավես բաներ։ Եղավ թե մնեջ։ Հա, այս է եղավ։ Մնացես։ Աստորեն տնային կանչել ունեք։ Տնային կանչված է։ Այսօր անջատել։ Մալադյոց։ Բաս ելի հետևորդներ։ Բանից պարզվում է տնային կանչել ունեք։ Ահա ելի հետևորդներ ջան, ես վերջացրեցի իմ պրոցեդուրան։ Այնքան հավես, այնքան թեթևություն ես կն, որ էլ ասելու չի։ Հենա։ Ապա գտնա։ Բա որ պրսնում եք չունեք թեթևություն, որ քայլում եք, չեք թեթևանա։ Ներով է, համեմատած Աննայի ջան, ինքը ավելի շատ փոփոխվել է։ Հայր ձեզ, մեծ եք, եկել եմ։ Դե բա, լավ չի։ Առողջություն ձեզ, բայց որ ես լավ եմ զգում սրանից, չգիտեմ։ Ես որ թեթև եմ, թեթևանում եմ, էլի։ Ծնկների համար ասма ինչ-որ գել են ներարկը։ Ես էդի արել եմ, 200,000 Ասма իրանց տարբերությունը կա, գերմանական, չգիտեմ ինչական, տալիս որ վիրահատում էին, էդ էլ տեղից հա կլինիկայում բերեցին, հատուկ պայուսակով բերեցին, տրեցին, տեղում բժիշկը սրսկեց, մենես չի որ մենք ենք արել, բերել, փչացրել ճանապարհ։ Այդ ամիս քիչ թեթև էր վիրահատությունից հետո սկսվեց նույն կաշմարը, Դե ձեզ առողջություն ես գնացի։ Ձելի հետևորդներ տեսեք, լիքն է տարածքը գամարդ են կարելի, միջանցք մել ունենք, սպասող, համել վերջապես ես քան որ եկել է, ձեր մոտ չեմ եկել։ Կոնսուլտացիաները պարտադիր են։ Տեսած եք, որ աղմուկը մեր չխանգարի։ Իմ համար մեկ է, բայց մի եկել եմ, ճնշումս 28-ան, բայց դեռ չեմ խորը։ Դե ամառը շատ հավանական է։ Ես միշտ պացիենտներին ասում եմ, ամառը դե որ այքը թեթևացնում ենք, կարող է լրիվ ընդհանրապես անենք, բայց իհարկե դա չի նշանակում, որ այլևս մենք դեռ կարիք չունենք։ Այսինքն աշնանը շատ հավանական է, նույնիսկ դեռ վեր սկսենք, աշնանը չափումները կանենք, գուլպան հագնում եք, Տեսնեմ ավելի կծակ է, լավն է, նորմալ է, հա։ Դե հատկապես Իշտանոցին անդուր իրավիճակում ես հայտնում, այստեղ էտ է։ Իսկ թեթևություն հեչ կա։ Թեթևություն կա, բայց որպես մարդ, որպես հիվանդ մարդ, ասեմ, այս հարցի շատ եմ ստացել, դրա համար եմ ասում։ Լիմֆոստազը հիմնական բուժում չունի, չէ՞։ Առհասարակ լիմֆոստազը քրոնիկ հիվանդություն է, ոնց մեր բոլոր հիվանդությունները։ Ոնց օրինակ ճնշումը, հիպերտոնիկ հիվանդությունը, ոնց օրինակ բոլոր հիվանդությունները, ռևմատիկ հիվանդությունները, հորմոն ենք ստանում ենք, Ամալիա ջան, հեռախոսս տուր դու գնա, այդ տարեն սենյակում թող։ Բուժում, որպես այդպեսին, եթե դուք պատկերացնում եք, որ խնդիրը վերջնականապես վերանա, դա կարող ունենա վիրուսային հիվանդությունները, որ բուժվել վերանան, դա մենակ այն դեպքում, եթե հետևանքներ չեն թողնում, եւ որևէ հիվանդություն, որը վիրահատում ենք ու վերացնում ենք։ Հունի ես որ երախու հետ տեղական կենտրոնում եմ, այնտեղ մի լավ աղջիկ կա, ասում է իմ այս ինչ բարեկամի փաղանք, թե քանք։ Փաղանք։ Չգիտեմ, լասա ուրած ոտը, ասում է ամիսուկ ես,
ժամանակը հիմնահատակ վերացրին, ասենք ռազմավարությունը տենց դեր նշում է հիվանդանոցյան Հայաստանում ինքնատիպ կան դեպքեր, որ օրինակ հոդի պատճառով ա եղել։ Նայած ինչ պատճառով ա եղել այդ։ Մենք մինչև պատճառը չվերացնենք, խնդիրը չի վերանալու։ Մենք այս ընթացքում իջած պահում ենք մեր ուժումներով, մինչև հիմնական մեղավորը, հիմնական խնդիրը, որից այդ ուսն առաջացել է, վերանա։ Ձեր դեպքում քաշն է։ Հիմա եթե երբևէ դուք դառնաք ձեր նորմալ քաշին, ոյն ինչքան է։ 1.68 քաշը սարքեք 70 ու դուք երբեք այլևս ոչ լիմֆոդրենաժի կարիքն եք ունենալու, ոչ ճուրկիների կարիքն եք ունենալու, առհասարակ կմոռանաք։ Մենք ուրիշին ավելի խնդիր է։ Միգուցե, դուք որոշեք, էդ էլ վատ բան չի իհարկե։ Մենք ուրիշինը կարա հոդերից լինի։ Հոդերը բուժեն ու այդուց այլևս չկրկնվի։ Նորից բուժելու կարիք չէ, ձերը հոդերից չի, ձերը իմինը քաշից է առաջացել։ Մյուսինը կարա կանգնած աշխատանքից լինի, այն մյուսինը նստած աշխատանքից լինի, որ պահից որ առաջացնող պատճառը վերանում է, խնդիրներ հետն է վերանում, բուժման կարիքն էլ հետն է վերանում։ Առհասարակ սա քրոնիկ խնդիր է։ Մեկ էլ մամայի այդ ճնշման տեսանյութը, որ տեսել են, շատ են, չէ՞, եկել։ Մանավանդ տիկին ունեմ բաժանով։ Կենի ջանեստուրին դու դրսում սպաս։ Ասում ապամ ես գնացել եմ իր մոտ ինչ վերաբերմունք ու ինչ արդյունք հաջորդ օրը միանգամից տարբերությունը զգացել է համեն առիթից ելնելով, որ եթերով եք արամ ձեզ անիչ շնորհակալություն ասեմ, իսկ արդեն մամայի հետ որ խոսում եմ չեմ ասում ճնշումը ոնց է, որովհետև այն որ հիմնահատակ ինքնազգացողությունները չլավացել։ Սկզբից որը մեր թուլանում էր Դրան սովորել, նոր ճնշումի պիտի հարմարվեր ինքը։ Ես տենց էլ 1-2 ամսվա մեջ ուղեղը հարմարվում է արդեն իսկական նորմալ թույլատրելի ճնշումին ու վերջ արդեն մարդն իրան լավացել։ Մեկ էլ ես հարմացա պարկած ժամանակ թեհմին են գնաց տնային այցի, էտելում Հա, էր։ տնային այցելում Ես չգիտեի, ասում իմանալ մարդիկ կարող այլու մեկին ու շատ ծանր հիվանդներ, այդ հիմնականում վերքեր ենք գնում մշակում, կամ տնային գնում ենք ախտորոշում ենք սրտի խնդիրներ, անոթների խնդիրներ, դեղորայքը օնլայն նշանակում ենք։ Մենք ունենք օնլայն կոնսուլտացիաներ ունենք, ես տեղից մինչև Ռուսաստան ու Ամերիկայի հիվանդներն են, որ օնլայն կոնսուլտացիաներով հսկում ու պահում ենք։ Այն ինչը հնարավոր է օնլայնով անել, էլի։ Աղբիճակի աղբերս մի անգամ գա, որ կամ մի հատ կորեստուգումները անցնի, իմանանք ինչ խնդիր է, ինչի հետ ենք առնչվում։ Մնացածը մենք օնլայն կհսկենք իրան թեկուզ տեղից ընդեղ, հենց կա թող գան պայման։ Եղավ, մեկ էլ մի հարցել է իսկ սննդի հետ կապ ունի, Ավշային հանգույցների ճիշտ աշխատել, չաշխատել է։ Ավշային հանգույցներինը չէ, այլ ավշային համակարգինը, հա, քանի որ ավշային համակարգի աշխատանքը վերաբերվում է հեղուկի ավելին։ Ինչ հետո կգաս թեմի մեջ։ Հա, հետո կտամ։ Ավշային համակարգի աշխատանքը երբ որ ծանրաբեռնվում է, առաջանում է լիմֆոստազ, ու դա հեղուկի շրջանառության պրոբլեմ է։ Իսկ հեղուկը երբ է օրգանիզմում ավելանում, երբ որ մարդը չարաշահում է աղը, այդ աղի սահմանափակումը, ասեցի ձեր պարագայում իհարկե մենակ խաշը հերիք է, որպեսզի այս պրոբլեմը մենք ունենանք։ Իսկ աղի սահմանափակումը, հա, լավ է որ քիչ եք օգտագործում։ Դուք եթե մի հատ էլ աղը չարաշահեք, մենք չգիտեմ ինչ այտուցների հետ էինք գործ ունենալու ու կարող է մենակ այս մեթոդով չհասցնենք սահմանափակում։ Դե գիտեք, մենք ավելի ուժեղ մեթոդներ ունենք, ձեզ պետք չի դա, որովհետև ձեր խնդիրը այսքան է։ Ձեր խնդիրը այդ բարդ այտուցների խնդիրը չի, բայց մենք ունենք փղաղ, մենք ունենք ահավոր բարդ այտուցներ, մենք ունենք օնկոհիվանդներ, ովքեր ունեն այտուցներ ու մենք իրանց այտուցների հետ անդադ պայքարում ենք։ Օնկոհիվանդներ դեռ ավշային հանգույցների ուժ խնդիրներ ունենում, հետևաբար համապատասխան վերջույթի լինի դա թե ոտք ունենում է այտուցի լուրջ խնդիր։ Ու այս պահին մեր շատ ծանր հիվանդ ենք բուժում փղավտով, արդեն ահագին լավ արդյունք ունենք, այս ահռելի այտուցը։ Հայ անգամ ես այդտեղ ստեղ է TikTok-ով որ իրան բաներ արեր, չէ՞ գտնում։ Հա, բայց այդ աղջիկը չիմացա, դեռ չի սկսել իր բուժում։ Մենք ուրիշ իրանից ծանր փղավտ ունենք հենց այս պահին, որ բուժում ենք։ Մի հատ որ էսա գտնեմ, նկարեք ես ցույց տամ, տեսնես ինչքան շատ բարդ հիվանդ է։
իր այդ բանը արդյունքները էսա որ մենք դնենք, դա հրաշքարներ ու մի հատ նայել։ Մի հատ նայել։ Հա։ Բայց իրան արդեն ահագի ոտքը արդեն կես չափ ա եղել։ Այս չափից արդեն խիստ նվազեցրել ենք։ Ինքը զատո հիմի արդեն ընդհանրապես մի շաբաթ չկա մի շաբաթ 5 օր որ գնում գալիս է։ Ինքը հեն որ առաջ բադիկի պես էր քայլում, արդեն հանգիստ քայլում է։ Այդ միայն միջանցքում չեք տեսել, ձեզնից առաջ է գալիս կակրաս, դուք քանսին եք միշտ գալիս։ Ինքն էլ երկուսի կողմերն է գալի, մի հատ ուշադիր եղեք, կամ երեխեքին ասեք ցույց կտամ, որ հանգիստ քայլում է արդեն։ Ինչքան է թեթևացել ոտը։ Այսօր դե քրոնիկ խնդիր է, սա պետք է մենք իջացնենք, հետո էլ տրիկոտաժով պահենք։ Իրանք հագնում են տրիկոտաժ։ Չէ, նորմալ է, ձեր համար նորմալ է, դե ձերը հոսենց բարդ դեպք չի անա այդ ջան։ Ձերը սա էլ է նորմալ, բայց մենք ավելի բարդ դեպքերի համար ավելի ուժեղ չուտիներ ունենք։ Հա, շատ ինքը խիտ գործված կա, հեսա փշեր մնացել է, սա պիտի ստանանք նոր պարտիան, այսինքն այս խիտն է։ Բայց շատ հանգիստ տրիկոտաժ է, գիտես, որ հագնում են, չէ, բուժումներից հետո, իրանց այնքան հարմար են զգում, շատ կոմֆորտն են զգում սրանը։ Դրանք ինչ հապին է դա։ Դեռ չունենք, ստանալու ենք ես ամի 2-3 շաբաթից, կարաս փորձես, որ գաս, եթե 2-3 շաբաթ հետո ստացվի գաս։ Չէ, դեսի տաքացնելու համար չի, սա այդուց պարելու համար է, իսկ չեն ամենակարևորը ամառային այդուսն է։ Ես կարող եմ Պիտի նայենք, կարող է ձմեռը պահես, կարող մինչև ձմեռն 20 կիլո քաշ գցես ու պահես։ Այդ մի բանը մեկ որ ամուսնս ասնամ հադիատրիկ վիրահատություն, ասնամ չէ, դա նորմալ երևի։ Շատ դժվար բան է, բայց լավ բան է, եթե կարողանում է մարդը դրա միջով անցնի, որովհետև առաջի 2 ամիսը մի քիչ դժվար է հաղթահարել վիրահատությունից հետո այդ նոր կարգավիճակը, բայց եթե կարողանում են հաղթահարեն, շատ լավ։ Նայում եմ մի 40 կիլո գորելա, չէ, ասում եմ իրանց ես էլ մի խոսքով երևի հետևորդներս մեր բժշկուհին ապրեք, որ վստահում եք գալիս եք, իմանում է շեշտում եք, հասցեն ասել եմ նարսիսյան 12-ի 9, պուլս 1, գովազդի կարիք չկա, երբ գալիս եմ լիքը մորդ։ Իրոք տենիներ շնորհակալ եմ, ապրեք, երկարուտիկ տարիներ ապրեք, որ մեր նման մարդկանց միշտ օգնած ես մեկ ինչ ասեմ, լավ մնաք, ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեզ կբայրեք տիկին թամանեն։ անպայման։ Այդտեղ հեռախոսում ցույց եմ տալիս բժշկուհուն հետևորդներից գրած նամակները, որ վերջը էլի գալիս են հարցնում են, նկատեցի էդիտայի գրառումը, որ բաց էի թողել, հարցնում էր 65 պլյուս բժշկուհի ջանգերակների համար, էդ էլ ասենք ու մենք շուտով ունենալու ենք, դիմել ենք, վաղուց ֆայնս ենք դիմել, խոստացել են 1-2 ամսվա մեջ հաստատեն, հենց հաստատեն, մեր ինստագրամյան ու ֆեյսբուքյան էջերով մենք գրելու ենք այդ մասին, այնպես որ հետևեք, որոշ ստուգումների, դուպլեքսի համար, սրտի էխոյի համար, դենսիտոմետրիայի համար ու որոշ կոնսուլտացիաների համար, տալու է պետությունը այդ հնարավորությունը, կգաք կօգտվեք։ Այն հիմա լավ եղեք, առողջ ու երջանիկ, կհանդիպենք հաջորդ անգամ, ստեսություն։